Ցանցային բիզնեսը այսօր ամենաշատ եկամտաբեր բիզնեսն է համարվում երկրագնդի վրա, քանի որ այստեղ չկան ներդրումներ, չկան կորուստներ, չկան ռիսկեր, չկա վաճառքներ, չկան ապրանքի կուտակումներ, եւ մարդը կարող է գրպանը դատարկ սկսել ցանցային բիզնես եւ աշխատել 1000 դոլար, 2000 դոլար, 5000, նույնիսկ 10,000 դոլար եւ ավելի։ Եւ այս նախագծերում աշխատում են հիանալի մենթորներ, հովանավորներ, նաստավնիկներ, ովքեր մարդկանց անվճար սովորեցնում են ինչպես զարգացնել սեփական բիզնես առանց գրպանում գումար ունենալու։ Եվ այս նաստավնիկները գիշեր-ցերեկ օգնում են մարդկանց կայանալու համար։ Եվ նրանք ունեն գիտելիքներ, գիտելիքներ, թե ինչպիսի նաստավնիկ պետք է լինել բիզնեսում։ Իսկ դուք գիտեիք, որ նաստավնիկների երեք տեսակ կա։ Առաջինը՝ էգոիստ նաստավնիկ, երկրորդը՝ մամա նաստավնիկ եւ երրորդը բոլորին շատ հայտնի իսկական նաստավնիկն է։ Իսկ ես պատկանում եմ իսկական նաստավնիկների շարքում։ Որպեսզի դու իմանաս, որ շարքում ես գտնվում, մեկնաբանություններում գրի նաստավնիկ բառը, ես կտեղադրեմ հաջորդ վիդեոն։